Ես գիտեմ, որ եւ Արշակ Սրբազանն է ուզում կարգը թողնել, եւ վեհափառն է ընդդիմանում։ Հույս ունեմ, որ այս գործընթացները եւ ավելի ստվար խումբը եպիսկոպոսների, իսկ դա կարող է մեկ տասնյակից ավել լինել, իրապես նշան կլինի, որ վեհափառը պիտի գնա հանգստի։ Իսկ վեհափառի մոտ այդ ընկալումը կա, որ անդառնալիության կետը արդեն հատվել է եւ ինչ որ մի պահի արդեն պիտի հեռանա, որովհետեւ մենք ամեն դեպքում տեսնում ենք, որ համառ պայքար է գնում եւ ինչ որ մի բանի է սպասում կամ ինչ որ մեկին։ Խնդիրը նա է, պետք է հասկանալ, թե ինչքանով է այս որոշումը կախված բացառապես վեհափառից։ Մենք պիտի հասկանանք արտաքին ազդակներ, արտաքին ինչ գործոններ կան։ Ռուսական մամուլը շարունակում է այս հոդվածում, Նեզավիսիմայա գազետայի, նշվում է, որ իշխող քաղաքացիական պայմանագիրն այնպես է ուրախացել այս ընտրությունների արդյունքներից, կարծես նրանց հաջողվել է կաթողիկոսին հեռացնել։ Ինչը նշանակում է, որ կաթողիկոսը եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը դարձել է ռուսների համար այսպես նաեւ իրենց ամրությունը ապահովող եւ ռուսական շահերն ու ներկայությունը ապահովող կարևոր կառույց։ Օրինակ, մենք չլսեցինք այդ հրապարակումներին, հրապարակումները հերքող որևէ հայտարարություն Մայր Աթոռից ասելու, որ մենք մեր ժողովրդի եկեղեցին ենք եւ չենք պատրաստվում ռուսների համար, օրինակ, գործիք լինել Հայաստանում ազդեցության տարածման համար։